Արդեն մեկնարկել է 3-րդ Ավրորա մարդասիրական մրցանակաբաշխության հավակնորդների առաջադրման փուլը։ Բացառիկ մարդասերներին առաջադրելու վերջնաժամկետն է սեպտեմբերի 8-ը։ Այս առիթով տեսաուղերձով հանդես է եկել այս տարվա Ավրորայի դափնեկիր Թոմ Քաթինան, որն առաջին անգամ ու բացառիկ իրավունքով ցուցադրում ենք Պոստֆակտումի եթերում։ Բացի այդ, այս շաբաթ հայտնի դարձավ, որ հաջորդ տարի Ավրորա մրցանակաբաշխությունը կլինի ոչ թե մայիսին, ինչպես այս տարի, ոչ էլ ապրիլին, ինչպես նախորդ տարի, այլ հունիսին։ Ավրորա միջազգային մարդասիրական մրցանակաբաշխության գլխավոր դափնեկիրը եռամսյալ լռությունից հետո առաջին անգամ հանդես է եկել տեսաուղերձով։ Նա կոչ է անում նայել շուրջը գտնել Ավրորայի հերոսներին ու առաջադրել. Նուբայի լեռների միակ բժշկի այս ուղերձը ցուցադրվում է բացառիկ իրավունքով ու առաջին անգամ։ Սկսում ենք 2018 թվականի մրցանակի առաջադրումների փուլը։ Ես ձեզ կոչ եմ անում առաջադրել այն մարդկանց, ովքեր ըստ ձեզ արժանի են այս հրաշալի մրցանակին։ Սա հնարավորություն է կարևորել մարդկանց աշխատանքը, որն ուղղված է մարդկության օգնելուն։ Ուրեմն առաջադրեք հիմա։ Առաջադրումները սկսեցին Ավրորա մրցանակաբաշխության բուն միջոցառումից անմիջապես հետո, մայիսի 28-ին։ Հենց այդ ժամանակվանից սկսած աշխարհի բոլոր ծայրերից ու Հայաստանից առաջադրում են բացառիկ մարդասերների, որոնք կարող են լինել Ավրորայի հաջորդ հերոսը։ Առաջադրել կարող է ցանկացած մարդ աշխարհի ցանկացած կետից։ Ավրորայի հերոսին առաջադրելու համար անհրաժեշտ է այցելել aurorapraise.com կայք եւ լրացնել հայտ։ Սա չափազանց պարզ գործընթաց է, պարզապես պետք է իմանալ, որ չի կարելի ինքն առաջադրվել կամ առաջադրել մահացած հերոսների։ Հայտը լրացնելիս կարևոր է հաշվի առնել 3 բան՝ խիզախություն, ազդեցություն եւ նվիրվածություն։ Տեխնատությունները դա խիզախությունն է, նվիրվածությունը եւ ազդեցությունը։ Այսինքն որքանով է տվյալ տեխնատուն ռիսկի գնացել, խիզախություն դրսևորել, փրկելու այլոց։ Ավրորայի հերոսի տեխնատուների հայտերը կհավաքվեն մինչև սեպտեմբերի 8-ը, որից հետո կդասակարգվեն ու ուսումնասիրվեն անկախ դիտորդների կողմից։ Նրանք կճշտեն ներկայացված հայտերի հավաստիությունը եւ դեկտեմբերի 9-ին արդեն զտված ցուցակը կներկայացնեն ընտրող հանձնաժողովին։ Մի փուլ մաղվում է դիտորդների կողմից իրականում, հետո նոր անցնում է ընտրող հանձնաժողովին, այսինքն ընտրող հանձնաժողովին դեկտեմբերի 9-ին արդեն որ տրվում է մի հատ շատ լավ կարգին ընտիր ցուցակ է լինում։ Հաջորդ մրցանակաբաշխության օրն արդեն հայտնի է, այն կկայանա հունիսի 8-ից 10-ը։ Այդ օրերին Հայաստանը կրկին կվերածվի մարդասիրության կենտրոնի։ Չնայած մրցանակաբաշխության գոյությունն արդեն Հայաստանը հայտնի է դարձրել որպես մարդասիրության համաշխարհային կենտրոն։